Արդեն կարմիր գծերը չափն ու սահմանն անցել են Ղարաբաղի լիբանա-ասալական ազգադավ հանցագործ բանդան։ Ամեն օր հայտարարում են, որ Հայաստանը գտնվում է կործանման եզրին, այն էլ 21-րդ դարում։ Սա ինչ է, եթե ոչ դավաճանություն երկրի նկատմամբ։ Այ վիշվածքներ, կործանման եզրին դուք, ձեր տերերն ու թուրքերն են գտնվում։ Մենք ժողովուրդն այսօր միասնական է, և բոլոր տեսակի արհավիրքները միասին կարող ենք հաղթահարել, զարգանալ և հզորանալ։ Սակայն այսօր երկրի թիվ 1 պրոբլեմը դուք եք և ձեր կլանները։ Նույնիսկ դուք ավելի վտանգավոր եք, քան արտաքին թշնամին։ Այ ողորմելի ոչնչություններ, դուք այնքան տգետ և տհաս եք, որ ձեր մեդիա դաշտի իքիբիր լրագրողները որոշ երկիչների հետ դարձել են ռազմական գիտակներ, աչքիս առողջապահության նախարարությունն անգործության է մատնված։ Բա այն թուրքի գերեզմանի չտաշած քարի նման մունդրեկ հեքիաթաբանը խոսում է Շուշիից և դավաճանությունից մեկ-մեկ էլ լաց է լինում։ Երևի լացի արժեքը բարձր է գնահատված։ Մինչ օրս էս դրամագլուխներն ու իրենց թալանչի տերերն այդպես էլ չհասկացան, որ ժողովուրդն ավելի իմաստուն է, քան հոտած ճահիճից դուրս եկած իրենց սատանա տերերն ու իրենք։ Ավելին ասեմ, անբարոյականություն է, երբ մեր քաջարի նահատակների հիշատակն են շահարկում։ Համոզված եմ, շուտով հուշկու ապտակ են ստանալու հերոսների հարազատներից։ Այ ոչխարագլուխներ, մոռացեք, ձեր հրեշն ու Ղարաբաղյան կլանը երբեք չեն կարող զավթել ժողովրդի լեգիտիմ իշխանությունը։ Իսկ վերջում, բավական է շահարկել ԱՄՆ-ում Հայաստանի Հանրապետության դեսպանի նշանակման հարցը, թե իբր Լիլիթ Մակունցը չի համապատասխանում այդ պաշտոնին և չի կարող լավ դեսպան լինել։ Մեկը չկա հարցնող, թալանչի տիկոն ինչ է լավ էր ներկայացնում Հայաստանը կամ որոշ դեսպաններ, ովքեր բարիս բուն իմաստով անգործության են մատնված։ Լիլիթ Մակունցի ընտրությունը ճիշտ է և համոզված եմ, որ նա կկարողանա ավելի լավ ներկայացնել Հայաստանի Հանրապետությունն արտաքին աշխարհում։ Ժողովուրդ ջան, մյուս կողմից զարմանում եմ, որ ժողովրդի կողմից ընտրված բարձր լեգիտիմության պիշխանությունն ուզում է արտահերտ ընտրություններ անցկացնել։ Իմ կարծիքով ճիշտ չէ։ Հետ պատերազմյան շրջանի խնդիրները շատ են, իսկ մյուս կողմից անկանխատեսելի համավարակն է և սպասվող տնտեսական իրավիճակը, իսկ ամենավտանգավորն, ինչպես բոլորս գիտենք, ներքին թշնամին է։ Բոլոր նրանց, ովքեր սահմանադրական կարգին դեմ են, պետք է խիստ պատժել։ Մենք, ժողովուրդն է տերը իր երկրի, առաջ Աստված։ Ֆեյսբուքյան իր էջում գրել է Փայլակ Ուրուսյանը։Մենք հասկանում ենք, ինչ է կատարվում, ինչու է Քոչարյանն Ամբաստանյալի աթոռից տեղավորվել քաղաքական գործչի աթոռին։ Սեդա Սաֆարյան։ Տիկին Սաֆարյան, մարտի 1-ի գործով մեղադրյալներից Ռոբերտ Քոչարյանն օրերս հայտարարեց, որ պատրաստվում է մասնակցել արտահերտ խորհրդարանական ընտրություններին և ինչպես ինքն ասաց կրել։ Դուք նույն գործով իրավահաջորդի ներկայացուցիչ եք, ինչ եք մտածում այդ կապակցությամբ։ Ես մտածում եմ, որ դատական գործընթացներն այնքան անարդյունավետ են ընթանում, որ Ռոբերտ Քոչարյանը կարող է նաև ակնկալել Հայաստանի Հանրապետության նախագահ կամ վարչապետ լինել։ Ես մտածում եմ, որ մեր իրավապահ համակարգը շարունակում է ենթարկվել նույն Քոչարյանին և Սերժ Սարգսյանին և իր գործառույթները չի իրականացնում։ Եթե իր գործառույթներն իրականացներ, ապա ամբաստանյալ Ռոբերտ Քոչարյանը, որը դեռևս 2008 թվականի դեպքերի պատասխանատվությունն ամբողջությամբ չի կրել, հիմա չէր փորձի հանրությանը և աշխարհին ներկայանալ որպես քաղաքական գործիչ և քաղաքական հետապնդման ենթարկվող սուբյեկտ։ Ես իհարկե ցավում եմ, որ Հայաստանում նման իրավիճակ է ստեղծվել։ Ռոբերտ Քոչարյանը քաղաքական գործիչ չէ և մեզ համար շարունակում է մնալ ամբաստանյալ, որը դատական գործընթացների ձգձգման ողջ պատասխանատուն է։ Մենք հասկանում ենք, ինչ է կատարվում դատարանի դահլիճում, ինչու են նրա պաշտպանները որդեգրել դատաքննությունը չսկսելու ամբողջ գործընթացը և ինչու է Քոչարյանը ամբաստանյալի աթոռից տեղավորվել քաղաքական գործչի աթոռին։ Հաճախակի դարձող միջնորդություններն ու դատական նիստերի հետաձգումները հաշվի առնելով տարօրինակ չեք համարում, որ դատարանը տուրք է տալիս, որ դատական գործընթացը դանդաղի։ Գիտեք, դատական նիստերին տուժողները չեն ներկայանում։
Չեն ներկայանում ոչ թե չեն ցանկանում, այլ նրա համար որ դատական նիստը որթեգրել է գործընթացներ, որոնք կապ չունեն մարտի 1-ի հետ։ Մենք չեն կարող ձևական գնալ մասնակցել այդ խաղերին։ Տուժողների վիճակն այս ամենի մեջ շատ վատ է։ Նրանք նորից են տուժում։ Հիմա մենք քննարկում ենք դատական նիստերի ժամանակ գործողությունների մասնակցության ձևաչափը։ Առաջիկայում նաև հայտարարությամբ հանդես կգանք այս կապակցությամբ։ Այո, ամեն դեպքում դատարանը չի կարող 1.5 տարուց ավել դոփել նույն տեղում եւ այդպիսով տպավորություն է ստեղծում, որ ոչ մեկի իրավունքները չխախտվեն։ Բայց դա արվում է տուժողների իրավունքներն ակնհայտ ոտնատակ տալու հաշվին։ Երբ բուն դատաքննությունը սկսի, եթե իհարկե սկսի, մենք բազմաթիվ մտահոգություններ եւ դժգոհություններ ունենք հայտնելու։ Ես կարծում եմ ամբաստանյալի պաշտպաններն ամեն ինչ անում են եւ ամեն ինչ կանեն, որ գործի նյութերը հրապարակելու քիչ հնարավորություն ունենանք։ Իսկ այդ գործի նյութերում, բացի այն, որ երևում է 2008 թվականը, երևում է նաև Ռոբերտ Քոչարյան անձի այլ վարքագիծն այլ ոլորտներում։ Այս տեսանկյունից նրա պաշտպանությունն ամեն ինչ անում է, որ գործը քննության փուլ չմտնի։ Հույսը սկզբում դրեցին քաղաքական իրավիճակի փոփոխության վրա, այնուհետև պատերազմի եւ մնացյալի, հիմա էլ երևի ընտրությունների։ Այսպես ձգձգելու կապակցությամբ կարծում եմ այլ քայլեր են նախատեսել, բայց դրանք բոլորը հեռու են քրեական դատավարության օրենսդրությամբ նախատեսված գործընթացներից, եւ ցավալի է, որ դատական համակարգը մնաց այս մակարդակի վրա եւ չկարողացանք տեղից շարժել ձգձգված, անիմաստ, ոչինչ չասող դատակրնությունը։ Կարծում եմ այսպես շարունակել հնարավոր չէ։ Տիկին Սաֆարյան, դուք խոսեցիք ձեր գործողությունների ձևաչափի փոփոխության մասին, ինչ նկատի ունեք։ Դե օրինակ պաշտպաններին ազատություն տալը, դատարանի դահլիճում խոսել ամեն ինչից եւ անել հայտարարություններ, դա նաեւ մեզ մտահոգիչ է թվում։ Այդ առումով մենք նյութեր ենք նախապատրաստում, հիմա չեմ ուզում այդ մասին խոսել, բայց մեր անելիքը կանենք։ Մենք 5 ամիս են նիստի չենք գնում եւ այդ ընթացքում միայն 2 միջնորդություն է քննարկվել։ Ուրիշ ոչինչ չի արվել, այսինքն մենք չենք գնացել դատական նիստերին եւ ոչինչ չենք կորցրել։ Ես կարծում եմ, որ տակտիկական փոփոխություններ պետք է կատարենք մեր քայլերում։ Կարծիք կա, որ հարուցված քրեական գործը դրա վերաբերյալ դատական նիստերի մեկնարկը եւ դրա շուրջ գործընթացները ստիպեցին Քոչարյանին դառնալ քաղաքական գործոն եւ ավելին հայտ ներկայացնել ընտրություններում։ Ինչ կասեք այս մասին։ Չէ, բացարձակ այդ կարծիքին չեմ։ Ուղղակի այն, որ ենթադրյալ հանցանք կատարած անձը կարող է այսքան մնալ ազատության մեջ եւ պատասխանատվության չենթարկվել, անընդունելի է։ Դա խոսում է մեր դատական եւ իրավապահ համակարգի ձախողման մասին։ Կայացած համակարգ ունենալու դեպքում երբեք նման իրավիճակ չէր կարող լինել։ Ռոբերտ Քոչարյանը մարտի 1-ի գործի գոյության պայմաններում երբեք չի կարող քաղաքական գործի չհամարվել, որովհետև ենթադրյալ հանցանքի հիմնավորումները ծանրակշիռ են, եւ երբ մեղադրական եզրակացությունները հրապարակվեն, կտեսնեք, որ դրանում տեղ գտած փաստական հանգամանքների ձևակերպումները այլ հանցագործության մասին են խոսում։ Այս տեսանկյունից, եթե Ռոբերտ Քոչարյանն իմանար, որ ինքը կկարողանար քաղաքական գործիչ դառնալ մարտի 1-ի գործի ֆոնի վրա, ապա վաղուց թույլ տված կլիներ, որ այդ գործը հրապարակվեր եւ իր պաշտպանական թիմին կհորդորեր քիչ միջնորդություններ ներկայացնել, այսքան չձգձգել դատական գործընթացը։ Արդյունքում մենք կունենայինք իրական պատկեր եւ հասարակությունը կհամոզվեր, կամ նա մեղավոր է, կամ անմեղ։ Հանրության մեծ մասն իրավաբան չէ եւ կարող է չհասկանալ, որ դատական գործընթացը ձգձգվում է բացառապես Քոչարյանի պաշտպանների պատճառով։ Հանրության մի մասը կարող է մտածել, թե գործով ապացույցներ չկան, այդ պատճառով դատակրնությունն առաջ չի գնում, բայց պետք է հասկանալ մի բան. 1.5 տարուց ավել դատական գործերի ձախողման պատճառը Ռոբերտ Քոչարյանի թիմն է։ Միևնույն ժամանակ չես կարող պաշտպանական թիմին ամբողջությամբ մեղադրել, քանի որ դատարանի ձեռքին լայն լծակներ կան, եւ եթե դատարանը չի կարողանում եւ չի օգտագործում այդ լծակները, դեռ չի նշանակում, թե ամբողջ մեղքը պետք է բարձել պաշտպանության կողմի վրա։ Պաշտպանության եւ տուժող կողմերը կարող են շատ բան անել դատարանում, բայց ընթացքի ղեկը դատարանի ձեռքին պետք է լինի։ Մինչդեռ դատարանն իր համար խելոք նստած օր է մտնեցնում, անց է կացնում։ Զուգահեռ իրականությունում իշխանությունները խոսում են դատական համակարգի բարեփոխումների մասին։ Դատական համակարգը նոր չպետք է բարեփոխեին, դատական համակարգը 2 տարի առաջ պետք է բարեփոխեին։ Շատ ցավալի է, որ վարչապետը հայտարարում է, թե դատական իրավապահ համակարգը դիմադրում է բարեփոխումներին։ Պետք չէ ասել դիմադրում են, պետք է ուղղակի այդ դիմադրությունն օրենքով սահմանված եղանակով կոտրել։ Հասարակական հարաբերությունները կարգավորող իրավապահ համակարգը պարտավոր է ղեկավարվել օրենքով եւ ենթարկվել օրենքին, որևէ մեկին չպետք է ենթարկվի։
Նրանք բոյկոտում են իրենց իսկ լիազորությունները եւ գործ չեն անում։ Դրա վառ վկայությունն այն է, որ մենք անձնական բազմաթիվ գործեր ունենք, որոնցով ոչ մի տեղ չենք հասել։ Չի կարող մի ամբողջ համակարգ աշխատել Ռոբերտ Քոչարյանի օգտին։ Դա մեկ բան կարող է նշանակել. այդ համակարգը չի կարողացել ազատվել հին ուժերից եւ չի կարողանում իր գործառույթներն իրականացնել։ Սրանք համակարգային ձախողումներ են, որոնք վերացնելու ուղղությամբ գործնական քայլեր պետք է արվեն։ Շատերը պատասխանատվությամբ պետք է ենթարկվեն դրա համար։